Իջադի մեջ եմ եկել եմ որ ինքնձի օգնել։ Մի հատ ճրակն է, ուրիշ ճրակ չունեմ։ Բայց ինձ կդատապարտեն։ Դու Երևանցի ես, չէ՞։ Չէ, ես Գյումրից եմ։ Ուրեմն կարամ չերեն օգնեմ, որ հետո չասեք այն դրա կաշառ։ Երեք հատ երեխաներ ծովածի դարեկը։ Լսի։ Հիմա ես քայլ ցանկացած քայլ կատարեմ, դա գործ են հարուցելու փոքր։ Դա գործ են հարուցել, քանի օր այդ մեջրակն է դու գբարես, իմարդ ես իրանց համար։ Հիմա մի հատ գնություն բերում ես կենտրոնական հաստաժողովից ծառուկյանը քարցերը լուծում ես։ Պարոն ծառուկյան, ես շատ հասկացել եմ արդեն իդ վրա։ Ես կարամ հիմա լուծեմ, գործ կարուց։ Բայց անապայից հետ եկի հասել եմ ըստ։ Ուրեմն կենտրոնական հաստաժողով տեղը ցույց տվեք, որտեղ գնա։ Այդ սաղ իրանց մեղքը ձեր վզին թող մնա։ Ես ես ասում։ Պարոն Կարոյան, Էմայի մոտ եմ եղել, աչքի վիրահատությամբ ծանոթանեմ։ Չէ, ասեց 300 000 ա պետք։ Ծանը տանեմ, ես չգիտեմ ինչ անեմ։ Աշխատանքի կալանավոր է ծանը։ Չէ, ես հիմա չեմ ասում։ Հիմա չեմ ասում ծանը ծանեմ։